Բարև ձեզ բարեկամներ։ Նորից Բաց TV-ն է, նորից ձեզ մտահոգող բազում հարցերով այսօր էլ փորձելու ենք մեր ունկնդիրներին ներկայացնել ոչ միայն մեր ծրագրի հյուրին, այլ նաև այն ռեալ իրավիճակը, ինչը տիրում է Հայաստանում։ Գիտեք, շատ հետաքրքիր միասնավորության ենք առաջին անգամ հյուրին կարել։ Թորոս Սեֆիրյան, հասարակական գործիչ։ Այո, այո, նույն Ժիրայր Սեֆիրյանի ավակերպայրը, մարդ, որը սակայն անկուսակցական է։ Պատկերացնում եք, նա անգամ Սասնա ծռերի կուսակցության անդամ չէ։ Այդպես է, պարոն Սեֆիրյան։ Այո, չեմ եղել։ Ինչու՞։ Որովհետև ես ամբիսին եմ, որ չեմ կարող ընդունել կուսակցական կյանքը։ Որովհետև ես տեսնում եմ, սա նորություն չի, սա վաղուց իմ մոտ գա, փոքր ասագից։ Ես նույնիսկ օրինակ համար Լիբանանի պատերազմական քաղաքացիական պատերազմի օրերին ես իմ աջակցությունը բերել եմ, բայց երբեք շարքային կուսակցական չեմ եղել։ Բայց իմ փոքր հասակից դաստիարակությունը եղել է որպես դաշնակցական, բայց երբեք չեմ եղել և մինչև այսօր աս տարիքս եղել եմ անկուսակցական, որպեսի ցանկացած հայորդու հետ ես կարողանամ նիստ ու գած ունենալ և երկխոսության հնարավորություն։ Որովհետև համոզված եմ, երբ մարդ գուսակցական կյանքը սկսի վարել, այդ օրվանից ինքը սահմանապակվի և չի կարողանում շփվել այլ ուրիշ հայորդների հետ և կսկսի անդեղը այդ հագատրությունները, մրցակցությունները, անիմաստ և այլները, որ մեզ արդեն իսկ այս օրասական վիճակի, որ հասցրել են իմ կարծիքովս, գուսակցությունների եպած ճաշի արդյունքն է, որ մենք այսօր բոլորս միասին համտեսում ենք։ Գիտեք, պարոն Սեֆիրյան, անկեղծ ասած, իրավիճակը ինձ հիշեցնում է Սարոյան եղբայրների իրավիճակին, մի կողմից Ժիրայր Սեֆիրյան, ակտիվ, մեր լավագույն մարտիկներից մեկը, հրամանատարներից, Արցախյան պատերազմի կուսակցական, այսպես ընդգծված առաջնորդներից մեկը, ազգային ժողովրդավարական բևեռի, մյուս կողմից սովորական շարքային անկուսակցական մարդ, ով երբեք չի ձգտել որից է կուսակցության անդամ դառնալ, բայց ես կարծում եմ, որ այն հարաբերությունները, որ կային Սարոյան եղբայրների մեջ, եւ ձեր մեջ չկա։ Չէ, մենք խնդիրներ չունենք, որպես երկու եղբայրներ, պարզապես սա վաղուց, սա նորություն չի։ Անոնք, որոնք ինձ վաղուց ճանաչում են և մոտիկից ճանաչում են, իմանում են իմ տեսլականը, իմ մոտեցումի ձևը։ Պարզապես, եթե հիշում եք օրինակի համար, Սասնաձրերի ժամանակ, երբ որ դղերքը բերտում էին, ես նույնիսկ առաջին հայտարարող եղել եմ լրակրողներու թիմած, երբ որ իրենք բերտերում էին, որ մոտ ադենեից պիտի հիմնադիր խորհրդարանը մտնի ազգային ժողով, այդ առաջին լուրը որպես լրակրողների, ես այդ հայտարարությունը արել եմ ես, այդ հայտարարություն անող անձը, բայց չկա այդ կուսակցության մեջ։ Այո, ես պայքարը շարունակում եմ, ես ուզում եմ տեսնել իմ երկիրը ազատ անկախ իշխան Հայաստան, բայց այլ ճանապարով, իմ պայքարի ձևը ես պարզապես չեմ ընդունում և դա դարավթարցավ ամեն ինչից ես ավելի մեգուսացա և այդ մեգուսացումը գրնալալ ինձ առավելի օգուտ տվավ վերջնական և վճռական այն եզրակացության հասնեմ այն մտքին, որ ես այսօր բոլորովին այլ ճանապարհով եմ տեսնում մեր երկրի այս վիճակից դուրս գալու որպես բանալին կամ որպես ելք։ Ես գրնալաս շատեր գնեղանան, ես խնդիր չունեմ, որովհետև ձեր դաղավարում դուք բաց TV ներկայանում եք, չէ՞, բաց խոսակցություն, իրերը գոչենք իրենց անուններով, այդպես պիտի անենք։ Այո, այո։ Դրա համար ես ասում եմ բաց հստակ, անոնք, որոնք ներմիտ մտածելակերպ ունին, դա իրենց խնդիրն է, թե ներկայանում են, ես կուսակցություններում չեմ հավատում, անդեղ եթե լինի նույնիսկ հայրս, ոչ եղբայրս, ես կուսակցական ճանապարհով չեմ տեսնում ելք մեր աս փոքրաթիվ Հայաստանին, թե տարածքով և թե բնակչության փոքրաթիվ մեզ պետք է 127-128 գրանցված կուսակցություններ, չէ, իհարկե ոչ։ Եթե բոլորս լուրջ մտածենք,
Բոլորն էլ ներկուց համացայն կլինեն իմ ասածին, բայց եթե միդիկան արդայդվելու, որովհետև գաշկատված են աստիճաններով դագեն, մի սկսին այլ ձև մեկնաբանել։ Դա ուրեմն ինձ քաղաքական քորձիչները այսօր հանգիստ կարող եմ ասել, որ ինձ չի հետաքրքրել։ Ինձ հետաքրքրողը իմ հայ ժողովուրդն է, որ մեր հայ ժողովուրդին ավելի քան 80%-ը անգուսակցականներ են։ Ես շատ լուրջ ստատիստիկներ արել եմ եւ հետեւել եմ։ Դուք մի նայեք, որ այդ 127 կուսակցություններուն եդեւը 1 միլիոն մարդ չի գա։ Ամեն կուսակցության եդեւը շատ փոքրատիվ մարդիկ կան, ընկեր բարեկամ խնամիներով լեցված, հրճագեր են իրենք իրենց կուսակցություններ, փողի հետ կապված խնդիրը լուծում են իրենք, ով որքանով որ ունի, եւ ժողովուրդը եւ իրենց հաջողվել է։ Այստեղ մի զարմանալի բան կա, որ մի երկրում ավելի քան 80%-ը բնակչության քաղաքացիների անգուսակցական են, բայց այնտեղը փոքրամասնությունը կա, որ այդ փոքրամասնության մեջ արդեն բաժանվել են 127 գրանցված կուսակցություններով, բայց իրենց հաջողվում է 80%-ի ջագադակրի որոշողներ իրենք են։ Սա կարող են անվանել ժողովրդավարական երկիր։ Ոչ։ Շնորհակալություն։ Ուրեմն սա պետք է այն դեղի կդա ժողովրդին, որ լուրջ մտածեն։ Այս մեր բադահաց այսօրվա վիճակը, որ ասում ենք շատերը թութակի նման ասում են, բայց որքանով այդ ասողները կարևորում են, նկատի ունեմ, թութակի նման ասում են, որ մենք այսօր օրասական վիճակի մեջ ենք։ Այդպես է, ցանկացած վերլուծող, քաղաքական գործիչ, հարցազրույցի դեսկով հանդես եկողներ, բոլորին բեռնի մեջ այդ միտքը կա, այսօր վիճակը շատ ծանր է, օրհասական է, բայց անգերց ազնիվորեն այդ օրհասական վիճակից դուրս գալու ելքեր, ճանապարհներ փնտրում են, ոչ, որովհետև ինչի՞ համար ասում եմ ոչ, երբ որ դու հանունի պիտի նվիրվիս, եւ հանունի համար եթե դու իսկապես լուծում պիտի դաս, ցանկացած գուսակցում այս հանգրվանին կոնե, կոնե բադրազմից հետո, 44 օրյա մեր ձանր ապտագից հետո, ամոթալի ապտագից հետո, թավաճանական ապտագից հետո, մենք պետք է տրոշները վարարնեն, եթե գիտագից են։ Այսօր չգա մարդ, որ իր գուսակցության տրոշը տնում է ներքև։ Ես սա չեմ ընդունի, կնշանակի չեմ կարող վստահել, ոչ ալ ընդունում եմ։ Այո։ Գիտեք, դուք բավականին երկար ժամանակ, մեկ տարուց ավելի երևի, կապված COVID-ի հետ գտնվում էիք Լիբանանում, կապը կտրվել էր այսպես ֆիզիկական ներկայության Հայաստանի հետ, երբ վերադարձաք, տեսակ այն իրավիճակը, ինչ որ կա, ինչի մասին դուք էլ նշեցիք, այսօր դուք տեսնում եք իսկապես ռեալ լուրջ ընդդիմություն, որը ի վիճակի է ինչ-որ բան փոխել։ Այսօրվա ընդդիմությունը ընդդիմություն է։ Ներողություն, միտե ձեր հարցին հարցով պատասխան, նկատի ունիք այսօրվա փողոցի ընդդիմությունը։ Այո։ Ես այսօրվա փողոցական եւ այլ։ Չէ, իհարկե ոչ։ Լրիվ հասկացած ձեր հարցը, ես այսպես եմ պատասխանում։ Ես ուղղակի զարմանում եմ, որ այսօրվա խորհրդարանային ներս գտնվող ընդդիմության ինչպես կարող են կոչել ընդդիմություն։ Ես ուղղակի զարմանում եմ։ Եվ լրատվական միջոցներից բռնեք լրակրողներ, բոլորը այդ անվանումով կարևորելով այդպես են հանդես գալիս։ Կնշանակի, որ իրենց ընդունում են իսկական ընդդիմություն։ Իսկական ընդդիմությունը խորհրդարանից դուրս փնտրեք։ Բայց նրանք էլ այնքան փոքրատիվ, փոքր ուժերով փոքր են, որ նրանց էլ չպիտի հաջողվի ոչ մի լուծում տալ այս մեր այսօրվա օրասական վիճակին, ինչի համար, եթե գա այստեղը, արդախորտական ուժեր, որ կան առողջ ուժեր ինձ համար, մի քանի ուժեր կան, որ ես հարկում եմ, նրանցից մեկը օրինակի համար այսօրվա նոր անվանումով Բևեռն է, որ երկու տարվա այս անվանումով շարժվում է այդ կառույցը, ես այնտեղ ունեմ օրինակի համար լիքը իմ նախկին կաղապարագից ընկերներ, որ իրենց սալ դժվար է հաջողի մի բան, որովհետև իմ կարծիքովս և այլ մի քանի ուժեր, որ գան ասում են փոքր խումբեր,
չեն կարողանում վերջնական հասկանալ, որ եթե մենք այսօրվա օրասական վիճակից դուրս գալու համար առաջին պետք է ձերբերումը մեզ ստացվի ապակաղութացումը համագարկից, ոչ թե Նիկոլից, ոչ թե նախկիններից. Անոնք, որոնք խոսում են նախկիններով և ներկաներով, ես նույնիսկ անչադում եմ, եթե լինի դա ռադիո կամ լրատվական այլ միջոց, որովհետև արդեն իսկ ինձ համար անընդունելի բան է, թեմա է, որ իրենք զրուցում են կամ քննարկում են. Իմ խնդիրը իմ երկրի մեջ համագարկն է. Համագարկից ձնած մարդկանց անուններն եք դուք շոշափում և քննարկում. Անոնք, որոնք եթե հստակ չհասկացան, հստակեցնեմ միտքս. Լևոն Դերբեդրոսյանից մինչև Նիկոլ Փաշինյան, բոլոր չորս ղեկավարները համագարկի գամակատարներն են, սենց ես ուզում եմ թարգմանել. Ուրեմն, երբ որ համագարկից ձնած մարդիկ, ես ինչի համար պատերազմեմ կամ քննադատեմ կամ ավելորդ ժամ վատնեմ նրանց մոտ սպաղելու, ես պետք է իմ քերխնդիրը տնեմ օրվա կամ 30 դարվա համագարկին հետ, ես պետք է որ ծերպազատվեմ վարգյամ առաջ այսօրվա համագարկից, որ մենք կարողանանք անգևերջ մեզ հաջողվի, օրինակ համար երբ ասում ենք ազգային պետություն պետք է հիմնենք, դուք կարծում եք, որ որևէ գուսակցության պիտի հաջողվի ազգային պետություն հիմնելու հնարավորությունը պիտի դրվի իրեն, չի կարելի։ Եթե այն կաղապարախոսությունը, եթե չի հաջողվի մեզ տնել առջև և հասանելի լինի ժողովուրդին, և ժողովուրդի մեծամասնությունը մասնակցի այդ կաղապարախոսության դառնան մի մեկ թրոշակագիրը, մեզ չպիտի հաջողվի։ Այսպես մենք միշտ ժամավաճառությամբ կշարունակենք մեր կյանքը և միշտ թե արտաքին և թե ներքին մեծ-մեծ բարդություններ գրելով։ Ես նկատի ունեմ, և ես օրինակի համար քանի վերադարձել եմ, որ մեկ տարի արդեն այստեղ եմ, բայց շատ չեմ երևում, շատ ակտիվ ոչ հարցազրույցներ եմ տալիս, ես ուրախ եմ, որ ինձ հրավիրեցիք, և ուրախությամբ ես ընդառաջեցի, ասեցի գկամ։ Իդեպ ասեմ, հազվադեպ է, որ անկուսակցական մարդիկ են մեզ հյուրընկալվում, որովհետև այսօր գալիս են կամ ինչպես արդեն մեզ բաժանել են վաղուց, սպիտակները կամ սերերը, և փորձում են միմյանց երեսի ցեղ շպրտել, բայց մեր նպատակը դա չէ։ Իհարկե, կամինևին դա չենք հետապնդում, մենք իսկապես բաց տիվի ենք և ուզում ենք, որ բաց թապանցիկ լինի ամեն ինչ։ Տեսեք, հարցերի հարցը իմ կարծիքով, չգիտեմ դուք ինչպես, ինչ անելն է։ Ի վերջո բոլորը գալիս խոսում են, սա, նա, այս, այն, բայց ռեալ, ինչ անել։ Ուրեմն, ռեալ իմ կարծիքովս, սա իմ անձնական կարծիքն է, և վերջերս գարկմը մարդիկ սկսել են լսել և փորձում են անել կողանալ, copy-paste անել որոշ չապով, բայց իրենց ձրակիր հստակ չեն իմանում ինչի մասին խոսում են, երբ ես ասում եմ, ես կանի դարի է խոսում եմ, բայց ոչ այս, ինչպես ասեմ, հարցազրույցի դեսքով և այլն, ես իմ Facebook-յան կրարումներովս խոսում էի, կրարումներ անում էի և այլն, և ֆիզիկապես երբ ես հանդիպում եմ փոքր խմբերի հետ, անհատների հետ, մարդկանց հետ և այլն և այլն, և հասել եմ այն մտքին, այն լուծումին, ինձ համար հստակ և հավատում եմ, և իմ երազանքն է դարձել, որ պետք է դա կյանքի կոչել, անշուշտ իմ հայ ժողովուրդի հետ։ Պատկերացեք, ես հիմա այսպես ասեմ, ուրիշ առիթներով ավելի փակագիծները կփանամ և ավելի խորը կգրնանք քննարկել, հակառակ որ միշտ պատրաստեմ այլ մարդիկ, երբ ուզում են հանդիպել, որպեսզի միասին քննարկենք, որով հսկայական ձավալ պիտի ունենա այդ ինչի մասին, որ ես հիմա պիտի խոսեմ։ Ես կարևորում եմ ուրեմն, երբ ասում ենք, որ ազգային ազատագրական պայքարը պետք է մղվի, կամ կյանքի կոչվի, առաջին հերթին ազգային ազատագրական պայքարը ոչ մեկի մենաշնորը չի։ Ոչ մեկի։ Ազգային ազատագրական պայքարը ցանկացած առողջ հիդագից հայորդու գբատկանի, ով որ
անգերծ սրծավ եւ ուզում է լուծում դալ եւ ուզում է դեսնել իր երկիրը ազատ անգախ իշխան երկիր, ուրեմն պիտի սկսի իր քայլերը վեր գուսակցական մտածելակերպով պիտի մոտենա հարցի լուծման։ Վեր գուսակցական ինչ կնշանակի։ Ես օրինակ համար հստակ ծրագիր ունեմ, որ ես նույնիսկ մոտ ապակայի տեսնում եմ, որ մեզ պետք է հաջողվի, որ մեր փրկությունը անգևերջ ես տեսնում եմ, եւ անգևերջ մեզ կհաջողվի ազգային պետություն հիմնել, որով նույնիսկ ազգային պետություն, ինչպես քչարաճ ասեցի, որևէ մեկ կուսակցության չպիտի հաջողվի, որևէ մեկ կուսակցության չպիտի հաջողվի ազգ բանակ բանացևը ծրագիրը։ Կհաջողվի այն ժամանակ, երբ շատեր մեր ժողովրդի շատ գիտակից մարդիկ դառնան այն քաղապարի, որ ես հիմա պիտի ասեմ, դրոշակագիրը, եւ աճակցեն իրենց ներդրումը, իրենց պատասխանատվություն սկալով ներդրումը գադարեն։ Վեր գուսակցական հավաքական կառավարման մասին է խոսքը։ Այսինքն, մեզ պետք է հաջողվի վարյան առաջ մարդիկ այս քաղապարախոսությունը լսեն, հասկանան, մարսեն, որպեսզի մենք կարողանանք անգևեր շատ արագ ծևի դակ ցունակնտագի նման աճ արցանակրել, որպեսզի մեր քիչ առաջ, որ իմ խոսքի մեջ ասեցի, մեր բնակչության եւ ոչ միայն Հայաստանի ներսում, ամբողջ հայ ազգի համայնայության մեջ, եթե պիտի ստատիստիկ անեք, կտեսնեք, որ ավելի քան 80% հայության վեր գուսակցական մարդիկ են։ Շատերը, երբ հարցնում եք, ասում են ես գուսակցության քաղաքականության մեջ չգամ, չգիտեմ ինչ, դա շատերը օգտագործում են, չէ՞։ Ոմանք վախից ելնելով, ոմանք չգիտեմ ինչ, ոմանք նույնիսկ չեմ ուզում այլ հոմանիշներ օգտագործել, բայց այդպես են դրսևորում իրենք իրենց։ Հա, մենք քաղաքականության մեջ չգանք, գարցես թե քաղաքականությունը ինչ է։ Քաղաքականությունը այն արվեստն է, եթե դու ազնիվ ես, հնարավորություն դրված կորզնտացի ծև է, քաղաքականություն վարելով դու կգնաս ծերբերումներ ունենալ։ Բայց մարդոց, անվորակ մարդոց պատճառով է քաղաքականությունը գեղդոտված, ոչ թե քաղաքականությունը գեղդոտման է։ Քաղաքականությունը գեղդողը, գեղդոտը անցեր են, ինչպես որ օրինակ զենքը։ Զենքը չէ հնարված, որպեսի մարդը սպանվի, զենքը հնարվեց սկիզբը, մարդիկ օգտագործեն որսորդության կամ այլ ուրիշ բաների։ Վերջը մարդու այդ սրամիտ, այդ վատ մտածելակերպը օգտագործեց սպանությունների։ Սա քաղաքականությունն նույնն է։ Քաղաքականությունը այն արվեստն է, որ եթե դու ուզես լավ ընթացք դար, կդրվի։ Հիմա շատ չխորանամ այդ կողմ, ուզում եմ ասել, որ այսօր մեր հայ ժողովուրդը պիտի գիտակցի եւ պետք է կարեւոր է, վարյան առաջ մենք պետք է որ քայլ անենք, եւ այն քայլի սկիզբը է վեր գուսակցական մտածելակերպով պիտի փորձենք իրար շուրջ գալ եւ սկսենք համագործակցել իրար հետ, ոչ թե համախմբվել, միացում։ Այսօր չկա մի ուժ, որը սպասում է կամ արդարադրվում է, որ միացեք մեզ։ Եղբայր, դուք մոռանում եք, որ բոլորս հայեր ենք։ Ինչ նկատի ունիմ, երբ որ ասում եմ բոլորս հայեր ենք։ Մեր հայ ազգի մեջ այսպիսի տրվածքը, սա հիմա գենետիկ այդպես է, կամ մեր տրվածքը այդպես է, մեր խառնվածքը, յուրաքանչյուր հայ մի գեներալ է։ Դուք սպասում եք, որ միշտ գեներալը, միշտ գեներալի միանա, չի ստացվելու։ Մոռացեք, գնշանակե, որ այդ մարդ, որ սպասում է, որ այլ մարդիկ իրենց կմիանան, նրանք կնշանակե, որ գարջադես եւ ժամավաճառությամբ սպասվող մարդիկ են։ Հետեւաբար ինչ պետք է արվի, հստակ օրեն ասում եմ, պիտի մոռանանք նույնիսկ այսօրվա քաղաքական դաշտի ներկայացված, մեզ ներկայացված քաղաքական գործիչներով նույնիսկ չպետք է սպասվենք։ Մենք պետք է սպասվենք այն ամուր գիտակից խումբը, որ ես սպասվում եմ դրանով, որ մոտ ադենեն ես կհայտարարեմ մի բան որպես նախաձեռնող, եւ նկատունիմ այպենկինի մասին եմ խոսում, որ այպենկի մի կնշանակի ազգային բաց գործակցություն, սա պիտի լինի նախաձեռնություն, ոչ մի գուսակցություն, ոչ այլ քաղաքական ակտիվ քաղաքական գործիչներ անդեղ են, դուրս չէ որ պիտի կան։ Մենք պիտի քաղաքապարախոսությունը փորձենք մատակարարել, հասանելի դարձնել մեր նույնիսկ
սահմանամերձ քյուղերը հասնելով, բացադրելով ժողովրդին, որովհետև իմ համոզմամբ, որ հավատում եմ, մեր հայ ժողովրդի ունեցվածքը, արժեհամագարկը այն է, որ առաջին հերթին մեր ամենամեծ դրամակուլուխը մեր ժողովուրդն է, այլ ոչ ուրիշ բան, որով իմ մոտ ամեն ինչի հերթականություն կա։ Մարդիկ այսօր խոսում են քաղաքական դաշտի մեջ, առաջնահերթ գեդերը եդև թողնելով, ոչ առաջնահերթը առջև բերելով, շփոթ մի աղսան են սարկել, որ չես հասկանում ինչ փանճարեղեններով են սարկել, աճի ցախից խառնեն իրար։ Ուրեմն այդ հերթականությունները, առաջնահերթությունները պետք է որ մենք կարևորենք։ Այո, դրա բացակայությունը ես մեծ սկալի տեսնում եմ։ Պարոն Սեֆիլյան, իհարկե համամիտ եմ ձեզ հետ, ավելին ասեմ, վերջին շրջանի ցույցերը, անհնազանդության այս երթերը ոչ միայն բնորոշ են դարձել Հայաստանում, այլ նաև Սփյուռքում, ձեր անշատ Լիբանանում, բոլորին վերջերս էլ նաև Միացյալ Նահանգներում, մասնավորապես Գլենդերում մարդիկ դուրս են եկել փողոց և ասում են առանց Թուրքի Հայաստան այս կարգախոսը պիտի ամրացնենք։ Ես ցավ եմ ապրում, նախ ցավ եմ ապրում առաջին հերթին թե ներսում և թե դրսում մարդկանց փառաբաշարի վրա, մարդկանց մտածելակերպի վրա, որ եթե դու այլընտրանք ունես մի միտք գաղափարախոսություն, խնդրեմ եղբայր ասա, բայց ինչի համար դուք հայոցներով եք հանդես գալիս, կամ օրինակի համար եթե ինչ անենք, թեգուզ որոշ չափով գեղձված կամ վերջավորության, Նիկոլ Փաշինյանին ընտրել է ազ երկրի բնակիչների մեծամասնությունը, նրանք անոնք, որոնք մասնակցեցին, ինչ անենք, եթե այդպես է որոշել մեծամասնություն, հիմա չենք հավանում, ես օրինակի համար թշկո եմ, բայց պետք է որ բարդատիր այդ հասցեներին պետք է հայանքով սպաղվեմ կամ թրսևորվեմ։ Ցավոք սրդի, տեսնում ենք Եվրոպայում, տեսնում ենք Բրյուսելում, տեսնում ենք Գլենդերում, մարդիկ նույնիսկ հայոյում են, բայց ինչի համար ես չեմ հասկանում։ Այսօրվա օրինակ ծեփերած օրինակը, որ փողոցում գտնվում են մարդիկ, որ ես մի դյուզենայի դարանչադել, այնտեղ ով որ գտնվում էր, բոլորը չէ, որ օրինակի համար այդպիսին են, մարդիկ կա, որ իսկապես ուզում են, այնքան նեղացած են, որովհետև այսօր այս ուժերն են գրավել փողոցը, անոնք, որոնք շատ հասուն չեն քաղաքական դաշտի մեջ իրենց վերլուծություններով, հաշվարկներով, տեսել են, որ փողոքի ցույց կա, ուզում են իրենց մասնակցել, այսպիսիներ ական, բոլորը փանչանենք, նույն գացայի մեջ չտնենք, բայց մենք գիտենք, ովքեր են նրանց վերնախավը։ Դա է խնդիրը։ Եվ շատ լավ գիտենք, որ օրինակի համար ինչ ձևով իջեցնում են օրինակի համար, որ իրենց նախ չի հաջողվում մեծ թիվ, սա օրինակի համար հայ ժողովրդի բանջկը չի, եթե մի քանի հազարը փողոց պիտի իջնեն, դա չեն ներգացնել, չէ, ամբողջ հայ ժողովրդի մեծամասնություն, սա էլ խնդիր է, եթե ամեն փոքրատիվ ուժեր պիտի փորձեն ամեն անգամ փողոքի անհանդուրժողական ցույցեր կատարել ասցեվով, որ իրենց ոչ մի բան չպիտի ստացվի, սրա մասին պետք է լուրջ մտածել, արժի։ Ես գոհում եմ այն ժամանակ, երբ որ իսկապես 100-200-300 հազար ժողովուրդ գիշնե մի բանջարդիրության շուրջ, դա անպայման լսելի և կստացվի։ Եվ այդ մարդը, որ այդ օրը գորոշի և փողոց իջնել, ցերբերում ալ գրնա, ցերբերում ունենալ, որովհետև թիվը մեծ է, բայց մի քանի հազար հոգեանոց մարդով դուք չեք կարող փողոցի անհանդուրժողական անունը տնել, իմ իջայլոց իրենց իրավունքն է, թող անեն ցույց այլ ձևի դակ, բայց ինչ համար ասցևով փողոցները պագել 50-60-100 հոգիով, եթե լուրջ թիվ գա, խնդրեմ, եւ դա երկար նախ չի դևեր, եթե ժողովրդի հսկայական, օրինակ համար իրենք ասում են զավթիր լաո, մի քիչ ձիզաղելի չի, երբ որ ասում եք զավթիր լաոն,
Սայես անցալերը մտածում եմ որ լահոն զարդները որ ցես չի միանում։ Չէ՞։ Եթե զարդնոն որ սпасեք որ արտնանար, ուրեմն պետք է որ միանար իրենց ասածով։ Բայց եթե քնածած վիճակ լիներ, ես կգարձեմ միացած կներ։ Լահոն այսօր զարդներ է։ Որ դրա այդ բաժարով չի միանում ցես, որովհետև իմանում է թածը չորից զանազանում է։ Ես այդպես եմ մեկնաբանում։ Բայց չի մասնակցում նրանց հետ, բայց ուրիշ նախացելությունա չի անում, բայց այդ զարդնած լահոն, որ ես ասում եմ, զարդները, որ չի մասնակցում, բայց անտին ուրիշ լուրջ չի նախացելությունա չի պատասխանություն չի գրում։ Այսինքն այսօր բացակայում է լուրջ պատասխանատվություն գրելու հանգամանքը։ Մարդիկ փախուստ են տալիս, որովհետև պատասխանատվություն գրելը ձանր նվիրվածություն է, ձանր աշխատանք է։ Հիմա գան ոմանցկով բաժանները շատ են։ Մի մոռացեք, որ մեր երկրի ավել քան 33-30% լուրջ չկավոր աշխատության մեջ են։ Հիմա խնդիրը որն է։ Ես ժամանակին ասում էի, օրինակի համար Պաղեստինյան և Իսրայելյան այդ դարիների լուրջ մարդահրավերների, պատերազմների, արդյունքների ժամանակ, պատկերացրեք, եթե պաղեստինցիները մեր նման վարվեին, իրենք որը մեր դեղ կհասնեին, հակառակ որ արել են և լիկը պան գործրել են, եթե չանեին, իրենք այսօր ուր գտնվեին։ Իմ գարձիկովս, եթե չանեին, բայկար չանեին դարիներ շարունակ, իրենք գտնվեին այսօր կետնի հավասար կամ կետնի դակ։ Իմիջայլոց անդեի խնդիրը այլ է միջին արևելքի։ Մենք այստեղ բոլորովին այլ ենք։ Մենք այստեղը մի քիչ փախտավոր ենք, որ մի էթնիկ ժողովուրդ ենք։ Մի էթնիկ ժողովուրդ երկրի մի մեջ, մենք մեզ Բաբիլոնի աշտարակ ենք սարքել, որ մեկ մյուսին չի հասկանում։ Ամեն առավոտ ցանկացած գուսակցություն, գուսակցություններով աշխատանքը գիտեք որն է, ամեն երկու շաբթի արթնանալ, մինչև շաբաթ մրցակցին մյուս գուսակցության վարգապետել, ով պիտի վարի քաղաքականություն, սա քաղաքականություն վարել չէ, դուք անիմաստ մրցակցության մեջ եք, որ չեր պատճառով դուժում է երկիրը ու ժողովուրդը։ Ուրեմն եթե մեր ժողովուրդը վարգան առաջ չգիտակցի, որ մեզ բեկ չեն այսօրվա քաղաքական ուժերը, որ ներգրավված են որպես կուսակցություններ։ Եվ եթե մեզ չաճողվի վարգյան առաջ ձևավորել, սա լուրջ եմ ասում և ամենայն ամոզվում, շատ եմ մտածել, երկար մտածել եմ, մեզ գաճողվի այն ժամանակ և լիկը պան գաճողվի, եթե մենք որոշենք, հայ ժողովուրդը որոշի և համայն հայությունը նեցուկ կանգնի արդ երկրում ապրող մեր հայրենիները, քույր եղբայրները, որ պետք է նրանք խառնվեն մեր ներքին հարցերին, որ դարիներ շարունակ համագարկը հերու բայց սպիրկային, արդ երկրում ապրող հայերին թիտավորյալ հերու բայցին, գտանգովի դեղ դրեցին դարիներ շարունակ, փողը դվեք, բայց սուս մնացեք, չխառնվեք մեր ներքին, ես դա այդ գարզատիպը փշրել եմ 2000 թվականից մինչև այսօր, ես պայքարում եմ, այո, դարիներ շարունակ առանց շատ երևնալու, բայց ես գիտեմ իմ ունեցած լուման որոշ չափով Տեգուս գաթին։ Պարոն Սևկիլյան, ես գիտեմ, թե ինչ վերաբերմունք ունի Սփյուռքը հայ-թուրքական, հայ-ադրբեջանական այս շարունակող սիրավեպի կապակցությամբ, և դուք, անձամբ, նրանցից մեկը լինելով, հավատում եք այդ խաղաղության պայմանագիր կոչեցմանը։ Իհարկե ոչ։ Նախ այսօրվա գարկավիճակով մենք չպետք է խաղաղության երթանք։ Մենք, որով ցավոք սրտի, միտենտ ունենք, մենք բարդված ենք։ Մեզ մատնեցին բարդության, հիմա չեմ ուզում մարրամասնել այն ձևով մեկնաբանել, որ դա նախ առաջին հերթին չեմ ուզում որևէ մեկ հայորդի հավատա, որ ստացվեց ազերիներին, որ մեզ մատնեցին բարդության։ Դենց բան չկա։ Եթե չլինեին թուրքը, Ռուսաստանը, Կրեմլի առաջնորդությամբ նրանց կողքին և այլ ուրիշ երկրացիներ, որ փորձեցին բերել, և այստեղ ամենը
վատ արարքը գիտեք որն է։ Երբ որ պետք եղած ժամանակին, պետք եղած հրահանգը չդրվեց մեր բարձր աստիճան ղեկավարության կողմից, դա լինի քաղաքական թևը կամ ռազմակաղաքական։ Այսինքն զինվորականներ սխալ հրահանգներ դվեցին այնտեղ, որ պետք է օրինակ համար հնարավորություն կար, որ առաջընթաց արձանագրել, իրենք ասում էին, որ ոչ, սպասեք և մի քանի օր հետո ճիշտ հագարակը նահանջեք։ Սա ամենը մտածված դիտավորյալ խարգություններ էին։ Մեզ բեկ չեր, եթե պիտի հանցնեին 7 շրջան այսքան զոհ դալով։ Սա սրիգայություն է ուղղակի։ Սա որպեսի համոզիչ դառնա հայ ժողովրդին, որ պատերազմեցինք, բայց չհաջողվեց։ Իրենք ուզեցին այս թատրոնով հանցնել, արդյոք արժեր այս սրիգայությունը։ Եթե պիտի հանցնեիք, հանցնեիք, բայց ինչու այս ձևով, որպեսի մեզի հավատացնեք, որ մենք պատերազմեցանք, որպեսի մարսենք, որպեսի մարդ հասկանա, որ որովհետև հայ ժողովուրդի մեծամասնությունը, կամ ոչ թե մեծամասնությունը, արդյոք կամի հայորդի, որ գուզենա դարասները հանցնել, չկա իմ կարծիքովս։ Արդյոք կամի հայորդի, որ չուզեր դեսնել իր երգիրը, սեփական երգիրը, ազատ անգախ ինքնիշխան երգիր, նորեն կգասկազեմ, չկա։ Բայց ընթացքին ինչի համար սենց է, որովհետև առաջին օրվանից այս Արևելյան Հայաստանի Հանրապետությունը, որ հիմնվեց, փողի վրա հիմերը տրեցին, ոչ թե այլ լուրջ գաղափարախոսության կամ ազգային, այնտեղ ոչ մի արժեհամակարգ չկար, չկարևորեցին, որ մենք գիտենք, լիքը արժեհամակարգներ կան, չէ՞, մեր կյանքի մեջ, հայկական կյանքի մեջ։ Այսօր տեսնում ենք, որ ամեն ինչը փողով սարկեցին, փողի վրա հիմնվեց ամբողջ շենքերը, կնշանակե, որ հիմները խախուտ են, իհարկե, որ պիտի փլեր, և 30 տարի անց տեսանք, որ փլվեց, շատ ցավալի է, բայց այստեղը լուրջ եմ ասում, եթե մեզ քիչ առաջ, որ ասում էի, դա անգամևս վերջին անգամ լալով ասեմ միտքը, որ եթե մենք չհասկանանք, որ ցանկացած կուսակցության կողմից չպիտի հաջողվի, կամ այսօրվա այս ձանր վիճակից ոչ մի կուսակցության չպիտի հաջողվի որպես երկ, և եթե մենք չորոշենք ժողովուրդը, ես քաղաքական կորդիչներին ոչ նշում եմ, ոչ էլ թիմում եմ, իմ խոսքը ժողովուրդին է, մենք պիտի լինենք մեր այդ մասնակցությամբ, համոզմամբ, հավատալով ծրագրին, որ մեզ պետք է հայ ժողովուրդին, և ինչու ոչ, սա այլընտրանքի մասին եմ խոսում, որ շատեր խոսում են այլընտրանքներ, որ չեն բերում լուրջ այլընտրանքի, այլ ձևեր են ասում։ Իմ ասած այն է, որ մեզ պետք է վարգյան առաջ հաջողվի ձևավորել վեր կուսակցական հավաքական աստեղ ասում եմ, վեր կուսակցական հավաքական միավոր խումբ ձևավորել, որ դա պիտի լինի երկրի որպես օրինակի համար բաբան, այս պարը ասեմ, որովհետև մեր այսօրվա ժողովուրդը որպե մնացել, այսօր հայր չունենք, թե Սպիրկում, թե ներսում, չկա, դուք կարծում եք, որ Սպիրկում ավելի դարբեր է, հոնար գարզատիպերը շատ են, որ այդ բոլոր գարզատիպերը պետք է փշրվի, ինչպես որ այստեղի գարզատիպը, որ մեկն է, համագարկն է, որ մենք պետք է վարգյան առաջ փշրել, եթե մենք չունենք այդ ուժը, չփորձենք ծափրդել, ամեն օր մի բան խոսել, եթե լուրջ մտածենք ունենք, ուրեմն անցնենք գործի, և դա մեր իրավունքն է, սա մեր դունն է, մեր իրավունքն է, այստեղը ոչ օրինակի համար պետք է արևմուտքը նեղանա, ոչ արևելքը պետք է նեղանա, ոչ Քրեմլինը պետք է նեղանա, ոչ օրինակի համար Վաշինգտոնը պետք է նեղանա, սա մեր սեփական դունն է, մեր արժանապատվությունն է, մենք մեր դունը պիտի ավելենք, սրբենք, գերդենք, և իհարկե մենք ժողովրդավարությունը ընդունող ժողովուրդ ենք, որ մենք այսօր չենք, այնտեղը չենք ասել, բայց ցանկացած քաղաքական կորձիչի, երբ որ խոսեցնեք, բոլոր ասում են, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավար, մենք ոչ ժողովրդավարության նշան անգամ չենք դագավին
ձերբերում չունենք եւ սա էլ ասեմ որ նույնիսկ քաղաքագրդության մենք հերացել ենք քաղաքագիր լինելուց բայց մարդիկ քանի որ լեզուն ոսկոր չունի խոսում են բարձր Եղա պարոն Սեֆիրյան, շնորհակալություն։ Դե կարծում եմ, որ սա ձեր առաջին այսպես այցն էր Բաց TV-ի եւ ոչ վերջինը, որովհետեւ շատ հետաքրքիր մտքեր առաջ քաշեցիք, առաջիկայում կզրուցենք, կզարգացնենք մեր երկխոսությունը, իսկ այսօրվա համար ուզում եմ շնորհակալություն ասել։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Շիրի բարեկամներ, այսօր մենք հյուրընկալել էինք հասարակական գործիչ, բայց շեշտում եմ ոչ կուսակցական Թորոս Սևիլյանին։ Այսօր այսքանը, ցտեսություն։